մեր զինծառայողը ապակիման փուլում է, բավական լավ դինամիկա են կարձանագրում, եւ ես օգտագործելով առիթը ցանկանում եմ ասել, որ Արցախի հանրապետության զինված ուժերը անհամաչափ խիստ պատասխան են տվել հակառակորդին, եւ այդպես էլ շարունակվելու է ցանկացած ոտնձգություն Հայաստանի կամ Արցախի հանրապետության զինված ուժերի անձնակազմի առողջությանը կամ կյանքին անհամարժեք, անհամաչափ խիստ պատասխան է ստանալու։